Քո նոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթում են, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am։ Բարև ձեզ։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքը 24 TV-ի ուղիղ եթերում։ Տաղավարում եմ միացել ազգային ժողովի Միքայել Խմբակցության падգամավոր Գևորգ Պապոյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Պապոյան, այսօր ազգային ժողովում բավականին թեժ էր, այս անգամ առիթը դուք եւ Էդմոն Մարուկյանն էիք։ Նախ հասկանանք ինչից է ցակել ձեր խնդիրը։ Պարոն Մարուկյանն ասում է, որ մի փոքր մեկնաբանություն է արել, որից դուք վիրավորվել եք եւ դրա պատճառով եք ուղակի շեղվել ձեր այն ելույթից, որը նախապես պատրաստված էր ազգային ժողովի ամբյունից պետք է հնչեր եւ անդրադարձել եք նրա այդ մի փոքր մեկնաբանությանը։ Գիտեք, այս թեմայով իմ կարծիքով բավականին ծավալուն եւ համապարփակ մեծ պետք է մի փոքր անդրադառնանք ամեն դեպքում։ Հա, ես չէի ուզենա այդ թեմայի շուրջ ծավալվել, բայց այս հարցին ըստ էության պատասխանեմ, քանի որ ես կարծում եմ, որ ազգային ժողովի այդ բարձր ամբիոնը, թիվ 1 քաղաքական ամբիոնը չպետք է դառնա նման քննարկումների հարթակ։ Բայց ես ստիպված եի արձանագրել, որովհետեւ իմ պատկերացրած քաղաքական մակարդակից շատ ցածր մակարդակի ես այսօր մեկնաբանեցի դա որպես շրիշակից ցածր մակարդակի մեկնաբանություն էր հնչել երեք ազգային ժողովի դահլիճում, ինչը ես կարծում եմ անթույլատրելի է, նման ոչի նման ցածր խոսակցություններ չպետք է լինեն, բայց եթե եղել էր, ապա ես պետք է պատասխանեի դրան, ես ստիպված էի պատասխանել դրան եւ ստիպված եւ ես պատասխանեցի ըստ էության։ Պարոն Պապոյան, ի՞նչն է վիրավորական, որ դուք հանրապետական եք եղել ժամանակին։ Ոչ։ Մարուկյանն ասում է, որ ես ուղղակի մեկնաբանել եմ, որ նա հանրապետական նախկինում հանրապետականների հետ է եղել։ Ոչ։ Նախ հենց դա արդեն ինքը քննարկվեց է, նախկինում հանրապետականների հետ է եղել այդպիսի բան։ Դուք եղել եք իրենց կուսակցությունում, ի՞նչ ամոթ բան կա դրա։ Ոչ, բայց դա չի խնդիրը։ Մարուկյան ինձ ասում է, դու 2006 թվականին, որ 18 տարեկանում եղել ես հանրապետական կուսակցության անդամ, ինչի՞ Սերժ Սարգսյանի առաջ չէիր բարձրացնում այն կոռուպցիոն հարցերը, որոնք որ հիմա ես բարձրացնում։ Ես էլ պատասխանեցի, ինչու՞ չեմ բարձրացրել եւ ինչու՞ չէի կարող բարձրացնել։ Եվ ինչու իրենք կարող էին բարձրացնել։ Ավելին ասեմ, ես այդտեղ ցուցակ ամբողջությամբ չեմ ասել։ Օրինակ իրենց կուսակցությունում, իրենց խմբակցությունում մարդ կա, որը Սերժ Սարգսյանի փեսայի ընկերոջ ընկերությունում տնօրեն է եղել, հանրահայտ պրեստենդում։ Այսինքն, այ իրենք շատ լավ մոտիկ են եղել իրենց հետ եւ կարող են այդ հարցերը բարձրացնել։ Բայց ես չէի կարող բարձրացնել։ Չի կարող, որովհետև պաշտոն չի զբաղեցնում։ Չի կարող, որովհետև վաճառողը չի կարող այդպիսի հարց բարձրացնել, որը լսելի լինի։ Մարքեթինգի մասնագետը, մարքեթինգի եւ վաճառքի բաժնի պետը, զարգացման գծով փոխտնօրեն ընկերության, մասնավոր ընկերության, այդպիսի հարցերն եթե բարձրացնել, նրան լսող չկա։ Հետևաբար ես չի կարող։ Բայց հարկ եղած դեպքում կարող էիք բարձրացնել նման հարց։ Ինչպես սոցիալական ցանցում կարող գրառումներ կան, բայց դա բարձրացնել չի։ Իհարկե չէ։ Պարոն Պապոյան, ձեզ համար խնդիր է, որ դուք երբևէ եղել եք հանրապետական կուսակցության։ Իհարկե ոչ, ես ասում եմ, ես ասենք դեզ համար դա ամոթ չէ։ Ես հիմա վերջին այս թեմայով վերջին իմ նախադասությունը կասեմ։ Գլուխս պարզ է, որովհետև երբևէ չեմ թալանել որևէ մեկին։ Երբևէ չեմ կեղծել որևէ մեկին, երբևէ տերեր ման չեմ եկել, երբևէ չեմ փորձել դառնալ Սերժ Սարգսյանի փեսայի մտերիմը, հովանավորյալը կամ չգիտեմ եւ այլ գործառույթներ այնտեղ իրականացնեն։ Ես խիղճս մաքուր է՝ ի տարբերություն ոմանց, հետեւաբար ես այդ առումով գլուխս պարզ է եւ ճակատս պարզ է, գլուխս էլ բարձր է։ Այս թեման եթե ձեզ չհեռացներ կուսակցությունից, դուք կհեռանայիք ՀՀԿ-ից։ Ես ասում եմ, ես ՀՀԿ-ի հետ որևէ առնչություն չեմ ունեցել 2008 թվականից հետո։ Որևէ։ Այսինքն իրենք չեն հեռացրել ձեզ 18 թվականից։ Ես չգիտեմ ինչ են արել։ Որովհետև իրենք տարածել էին նման հայտարարություն, որ ձեզ հեռացրել են, որովհետև դուք կուսակցության կանոնադրությունն եք խախտել, լինելով իրենց անդամը մեկ այլ կուսակցությունների հետ եք փոխել համագործակցության եզրը։ Դե հիմա ասում եմ, կարող է նաև 2008-ին դա անել, որովհետև ես անգամ չեմ էլ մտածել դրա մասին, որովհետև երբևէ իրենց մասին ոչ մտածել եմ, ոչ էլ ըստ էության իրենց հետ գործակցել եմ։ Բարի, ուրեմն թեման այլ թեման։ 2008-ից հետո իմ մասին է հիշկանալ։ Պարոն Պապոյան, Ապոլինի ցակում ունեցող գույքի բռնագանձման համար ազգային ժողովում առաջին ընթերցմամբ նախագիծ ներկայացվեց, դա անցավ։
Ինչ նպատակով է այս նախագիծը առաջ բերվել, որովհետև արդեն իսկ այն կնքվել է որպես կուլիակաթափություն։ Ահա, բացարձակ սխալ մեկնաբանությունն է։ Տեսեք, հեղափոխությունը ինչու է տեղի ունեցել նախև առաջ։ Նա պատճառները մի քանիսն էին, բայց այդ պատճառներից մեկն էլ հետևյալն էր, որ երկար ժամանակ մենք տեսնում էինք, որ ինչ որ մարդիկ աստղաբաշխական, հա, արագությամբ հարստանում էին, դղյակներ էին կառուցում, թանկարժեք մեքենաներ, չգիտեմ, եւ այլն, այդ այդպիսի բաներ էր տեղի ունենում, բայց ժողովրդի եւ ժողովրդը դա ամեն ինչը տեսնում էր, չէ՞, ժողովրդի վիճակը ստեղության չի փոխվում, կամ տեսանելի չափով դրական ուղղությամբ չէր փոխվում։ Եվ հեղափոխության պատճառներից մեկն էլ դա էր, այդ թալանը, որը կատարվել է երկրից, պետք է վերադարձվի ժողովրդին, ու ժողովրդին ասելով նկատի ունենք պետական բյուջե, բյուջեից արդեն բաշխվի աշխատավարձի կամ, չգիտեմ, այլ ծախսերի տեսքով ժողովրդին։ Հիմա այս օրենքն ինչ է ասում, ասում է ապորինի ձեռքբերման հիմքով։ Ինչ է նշանակում ապորինի ձեռքբերման հիմք։ Ապորինի ձեռքբերման հիմքը նա է, երբ որ ֆիզիկ մի օրինակ նկարագրեցի, ասենք դու ստացել ես 250 000 դրամ աշխատավարձ, 10 տարում 30 միլիոն դրամ աշխատավարձ, բայց 10-րդ տարում օրինակ 300 միլիոն դրամով առանձնատուն ես գնել Երևանում։ Հիմա այս մարդուն, երբ որ մենք հարց ենք տալիս, ինքը կամ A, պետք է պատասխանի, որտեղից իրեն 270 միլիոն դրամը, կամ եթե B չի պատասխանում, ուրեմն նա գողացել է։ Սա շատ տրամաբանական հարց է։ Սա շատ տրամաբանական հարց է։ Հիմա դուք կարող եք ձեր բոլոր եկամուտները հիմնավորել, չէ՞, որովհետև աշխատավարձ եք ստանում։ Դա երևում է, հարկեր եք տալիս։ Դուք ինչու՞ չեք կարողանում, օրինակ, ձեր աշխատավարձից 10 անգամ ավելի մեծ չափի գնումներ իրականացնեք։ Ինչու՞ մեր հեռուստադիտողը չի կարողանում։ Սրա մասին է խոսքը։ Եվ ես ուզում եմ Եվ ես մի հստակ մի բան եմ նշել, որ ես այդ հարցը բարձրացրեցի նախարարի առաջ, որպես նախև առաջ տնտեսական հարցերով անհրաժողովի անդամ։ Նշեցի, որ մեր գործարարները սրա արդյունքում որևէ մտահոգվելու առիթ ունեն, թե չէ, նշվեց, որ ոչ, չունեն մեր գործարարները մտահոգվելու առիթ, որովհետև սա վերաբերվում է բոլոր այն մարդկանց, ովքեր որևէ քրեական գործով անցնում են կամ մեղադրյալ են կամ արդեն դատապարտվել են եւ այլն, կամ պաշտոնատար անձանց, որոնց մասին օպերատիվ տեղեկատվություն կա։ Իսկ եթե մեր գործարաններից ինչ-որ մեկի վերաբերյալ անգամ եթե ինչ-որ օպերատիվ տեղեկություն լինի, ապա դա այդ մարդկանց չի վերաբերվում, որովհետեւ սա վերաբերվում է միայն պաշտոնատար անձանց։ Հետևաբար այս օրենքի նախագծից մտահոգվելու առիթ ունեն բոլոր այն մարդիկ, որոնք պաշտոն են զբաղեցրել կամ կարող են նաև զբաղեցնում են եւ զբաղված են թալանով, ժողովրդին հարստահարելով, կոռուպցիայով, այո, այդ մարդիկ մտածելու եւ մտահոգվելու տեղ ունեն, որովհետեւ նրանք մեր երկրի հանրային բարիքն են գողացել, հետեւաբար դրա համար պետք է տան պատասխանատվություն։ Մնացած բոլոր մարդիկ, ազնիվ մարդիկ, անկաշառ մարդիկ, գործարարներ, լրագրողներ, պետական պաշտոնյաներ, իհարկե չունեն որևէ մտահոգություն։ Սա փորձ չէ մեծ կապիտալ կենտրոնացնել ներկայ իշխանությունների ձեռքին, որովհետև նման կարծիք էլ էր հնչում։ Իհարկե ոչ, ինչպես պետք է կենտրոնանա։ Այդ գույքը, երբ որ որևէ մեկի գույքը բռնագրավում է, թող գնում է պետական բյուջե։ Մենք տեսեք, մեզ քննադատում են եւ արդար են քննադատում, ասում են հեղափոխությունից հետո ընդամենը 150 միլիոն դոլար եք վերել հետ։ Վարչապետն էլ նշեց, ինքն էլ է դժգոհ, թիվը շատ փոքր է, 150 միլիոն դոլարը շատ փոքր թիվ է, եւ հիմա պետք է մենք լուրջ քայլեր կատարենք, որպեսզի լուրջ գումարներ բերենք պետական բյուջե, որ կարողանանք մեր բանակի կներեք, էլի մեր կարողանանք մեր բանակի սպառազինության, մեր զինվորի սննդի որակը էլ ավելի բարձրացնենք, մեր քաղաքացու թոշակը ավելացնենք։ Սա մասին է խոսքը։ Ստացվում է, որ օրենքի նախագիծը ընդունելու հիմնական մոտիվացիան կամ գոնե մի փոքր մասը վերաբերում է նախկինում, ինչպես ասում են, թալանի վերադարձին, այսինքն նախկինում այն պաշտոնյաների ունեցվածքի
ուսումնասիրությանը, որոնք որ ինչ որտեղ կասկած են հարուցել։ Տեսեք, պրոցեսը նախ գնում է բացարձակ իրավական ճանապարհով եւ այստեղ 10 տարվա սահման է դրվելու առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում նախարարնշես։ Միայն առանձին դեպքերում հնարավորություն կա 91 թվականի սեպտեմբեր հասնել, այսինքն մեր անկախության ժամանակը սկզբնական ուրերը հասնել։ Սա արվում է նրա համար, որպեսզի նաև սա էլ է, եթե ինչ-որ հնա բացեր են եղել այն ժամանակ, թե կուս սեփականաշնորհման մեջ, կադաստրը լավ չի աշխատել, պետական մարմիններ եւ այլն, որպեսզի բոլորը քաղաքացի չտուժի։ Այսինքն բացարձակ իրավական ճանապարհով է պրոցեսը գնում եւ սա կոնկրետ ուղղված չէ որևէ անձի, որևէ խմբի, նույնիսկ նախկինների։ Տեսեք, նույնիսկ նախկինների, որովհետեւ սա վերաբերվում է եւ նախկիններին, եւ ներկաներին, եւ ապագայի իշխանություններին պետք է վերաբերվի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում որևէ պետական պաշտոնյայի մտքով չանցնի, որ ինքը կարող է անաշխատ եկամուտներ ունենալ, գողությամբ զբաղվել, կոռուպցիայով զբաղվել եւ դրա համար նա պատասխան չպիտի տա։ Որ սա պետական պաշտով է ասել, երկար ժամանակ պետական համակարգն ընկալվել է կարճ հարստանալու տեղ, ոչ, պետական համակարգը ցանկալի աշխատավայր չէ աշխարի բոլոր գրեթե բոլոր զարգացած երկրներում, Հայաստանում եւս այն չի լինելու, չպիտի լինի առաջին կարգի ցանկալի աշխատավայր, դա պետ մասնավոր սեկտորը պետք է լինի։ Ինչու? Որովհետեւ ես այսօր որպես պետական պաշտոնյա ով ստանում է աշխատավարձ, մարտի 31-ին հրապարակելու եմ իմ ամբողջ ստացած աշխատավարձը, ինչ ունեմ, ինչ ծախսեր եմ արել եւ այլ, եւ դա շատ նորմալ է։ Դա էական չի, ես ուզում եմ դա թե ոչ։ Եթե ես պետական պաշտոնյա եմ, եթե ես պետական բյուջեից ստանում եմ աշխատավարձ, իմ բոլոր քայլերը, իմ բոլոր գումարները, իմ ընտանիքի անդամների բոլոր քայլերն ու գումարները, այո, պետք է լինեն հանրության ուշադրության կենտրոնում։ Առաջիկայում էլ էին առաջնելում էլ էին պաշտոնյաները իրենց գույքի հայտարարագրում իրականացնում, բայց մենք գիտենք, տեսել ենք, որ շատ դեպքերում այդ նույն հայտարարագիրը չէր արտացոլում այն պատկերը, որի մասին անընդհատ խոսում եք, եւ գաղտնիք բացած չեմ լինի, եթե ասեմ, որ շատ դեպքերում այս կամ այն գույքը, այն սեփականությունը գրանցված չի լինում տվյալ անձի անունով, նույնիսկ դրա մասին ազգային ժողովում եւս հնչեց, որ կարող է ինչ-որ մեկը իր 70 կամ 70 անձ մորանունով է գրանցել իր գույքը, այդ դեպքում ինչպես է քննիրը կարգավորել։ Տեսեք, նախ հայտարարագրման համակարգի դաշտը գնալով պետք է ընդլայնվի եւ ընդլայնվում է, այսինքն ընտանիքի անդամներ, ծնողներ, այդ ամեն ինչ պետք է ներառվեն եւ նաեւ օնես դրական այդ համապատասխան լուծումներն էլ առաջին երկրորդ ընթերցում պետք է տրվի, որպեսզի հնարավոր լինի այդ այդ պրոցեսը ամբողջությամբ մաքսիմալ առավելագույն լինի։ Սա արվում է նրա համար, որպեսզի Հայաստանը լինի բացարձակապես կոռուպցիայի զերծ երկիր, որպեսզի ինստիտուցիոնալ մակարդակի վրա մենք դնենք։ Մենք տեսնում ենք, օրինակ, վարչապետը ինչ, հա, երթվյալ հակակոռուպցիոներ է, տեսնում ենք։ Բայց մենք սա պիտի անձից վերանանք եւ դնենք ինստիտուցիոնալ հիմքերի վրա։ Որպեսզի երկիրը ըստ էության պետությունը լինի երթվյալ հակակոռուպցիոներ, ինքը դա չհանդուրժի, ոչ թե միայն վարչապետը կամ միայն իշխող ուժը։ Անդիմադիրները մի քննադատություն էին ժամանակին հնչեցնում, որ 1 տարուց ավելի Էթիկայի հանձնաժողովը չէր գործում եւ ներկա պաշտոնյաները իրենց հայտարարագրերը չէին ներկայացնում, այսինքն խոսքը վերաբերում էր այս պաշտոնյաներին։ Մենք ամեն դեպքում գուցե այս ընթացքում ինչ որ գույք է ձեռք բերվել ներկա պաշտոնյաները, այդ դեպքում հարցը ո՞նց է կարգավորելու։ Ինչ հասկացա խնդրը, որովհետև ես ինքս երբ որ դարձել եմ պատգամավոր, ես սկզբանե Էթիկայի հանձնաժողովի հետ կապ հայտարարագրման ես հայտարարագիր ներկայացրել եմ, նոր հայտարարագիրն էլ մինչև մարտի 31-ը պիտի ներկայացնեմ։ Այսինքն որևէ խնդիր չի ցակելու, եթե ներկա պաշտոնյաները ինչ որ մի ժամանակահատվածում չեն հայտարարագրել։ Ներկա պաշտոնյաները, բայց ինչ որ ներկա պաշտոնյաները անցած տարի եւ ես պաշտոնյա եմ, ես պատգամավոր եմ ընտրվել հունվար դեկտեմբեր ամսին հունվարից պատգամավորի պարտականությունները ստանձնել եմ, փետրվար ամսին ներկայացրել եմ իմ հայտարարագիրը եւ բոլոր պատգամավորները փետրվար մարտ ամիսներին ներկայացրել են իրենց հայտարարագրերը, ես չգիտեմ ինչ դեպքի մասին եք դուք խոսում։ Շատ բարի, անցնենք այլ հարցի, ասենք մնացած պաշտոնյաներին եւս դա կվերաբերվի։ Ազգային անվտանգության ծառայության շուրջ թեման չի դադարում,
Այսօր էլ անվտանգության խորհրդի քարտուղարն էր հայտարարել, որ դավաճանների ցանց է հայտնաբերված եւ հաստատել էր ԱԱԾ-ի ժամանակավոր պաշտոնակատարի այն խոսքը, որ ինքնամաքրման է գնալու կառույցը, որ փորձելու են մաքրել դավաճաններից, հիշում եմ դրանից առաջ էլ վարչապետներ խոսել այդ դավաճանների մասին։ Ինչն է խնդիրը, որ մինչև այժմ այս կառույցում կան նման խնդիրներ, եւ արդյոք խնդիրն այն է, որ ուղակի իշխանությունը որպես այդպիսի ինչի կարողանում կառավարման ղեկը իր ձեռքում պահել։ Իշխանությունը ամբողջությամբ իր ձեռքում է պահում կառավարման ղեկը, ոչ մի խնդիր չկա։ Այդպիսի ցանցեր, եթե կան, այդ ցանցերը հայտնաբերվում են, այդպիսի մարդիկ, եթե կան, այդ մարդիկ հայտնաբերվում են, համակարգը ինքնամաքրվում է, ինքնաառողջանում է, եւ մենք դրական վեկտորով են, դրական վեկտորով են գնում առաջ։ Այդ հարցին երեք վարչապետը հստակ պատասխան տվեց, այսինքն ամեն ինչ չի, որ հրապարակային է կամ ամեն ինչ չի, որ այս փուլում դեռ պետք է հրապարակվի։ Ես քանի որ ըստ էության խորքային չեմ տիրապետում, հնականաբար դրա մասին չեմ կարող առարկայական ասել, բայց ես երևույթի մասին ասում եմ, այսինքն ամեն ինչ չէ, որ այսինքն գործընթացներ կա, որոնք գնում են։ Պարոն Պապայան, եթե խոսվում է դավաճանության մասին, դավաճանների մասին, այն էլ նման կառույցում, սա անհանգստացնող չէ, անկախ նրանից, որ մեզ հավաստիացնում են, որ անհանգստանալու խնդիր չկա, հարցերը կարգավորվում են։ Ես պատասխանեմ այնպես, ինչպես օրինակ պատասխանում եմ այն դեպքում, որ ասում են, ձեր իշխանության ժամանակ ինչ-որ մեկը կոռուպցիայով է զբաղված եւ նրան ձերբակալեց են տեսակ։ Ես կարծում եմ, մենք պետք է ուրախ լինենք, որ կոռուպցիոները զբաղվում են կոռուպցիայով, մենք իրեն ձերբակալում ենք։ Չգիտեմ, ինչ որ մեկը դավաճանական գործունեությամբ է զբաղվում եւ իրենք բացահայտում են։ Դա նշանակում է, որ իշխանությունն աշխատում է։ Չէ, դա նշանակում է, որ կառույցում կան խնդիրներ, դա նշանակում է, որ իշխանությունը աշխատում է, կառույցում կա խնդիրներ եւ վերահսկելի է։ Վերահսկելի է, դրա համար կոռուպցիոները բացահայտվում է եւ մեղադրանք է առաջադրվում, վերահսկելի է դրա համար, որովհետեւ այդ ցանցերը հայտնաբերվում են, ինչպես դուք նշեցիք, եւ բացահայտվում են եւ համապատասխան գործընթացներ դրան կհետևեն։ Այսինքն դա նշանակում է, որ ամեն ինչ վերահսկելի է։ Բայց այդ դավաճանների շնորհքն է, չէ՞, ինչպես վարչապետն է ասում, որ շատ քրեական գործով անցնող մարդիկ երկրի տարածքից դուրս են։ Սա արդեն նշանակում է, որ իրենք կարողացել են իրենց գործն անել։ Հիմա մենք լավ չի, որ կարողացել ենք այդ ամեն ինչը կանոնեսնել։ Այսինքն ուզում եք ասել, մաքրվել է համակարգը դավաճանների։ Շարունակվում է մաքրվել։ Ես չեմ կարող ասել, մաքրվել է, թե ավարտվել է, թե ընթացքի մեջ է։ Բայց այն, որ վեկտորը ակնհայտ դրական է, սա բոլորս ենք տեսնում։ Պետական համակարգում խնդիրներ կան, այսինքն այն ընդդիմությունը, որ վարչապետն ասում էր, որ պետական համակարգը դիմադրում է եւ այլն, դեռ ըստ ձեզ չեն կարողացել ադապտացվել նոր իշխանությունների քաղաքականությանը աշխատելու ոճին։ Տեսեք, պետական համակարգում երկու տիպի մարդիկ կան. Նվիրյալ մարդիկ, որոնք որ այդ պետական համակարգը իրենց ուսերի վրա են տարել, ընդ որում միայն հիմա չէ, նախկինում էլ։ Եվ մարդիկ գներեք, որոնք որ չգիտեմ, այո, զբաղված են եղել ժողովրդին թալանելով, գողանալով կամ ասենք սուրճ խմելով։ Եվ ազնիվ մարդիկ, իրենք ամենաշատն են ուզում պետական համակարգ մաքրելի, որտեղ իրենք աշխատել են, ընկողքին իրենց հավասար աշխատավարձ է ստացել։ Իրենք պարգևատրվել են, ընկողքինը միգուցե իրենցից ավելի շատ է պարգևատրվել։ Եվ պետական համակարգի առողջացումը առաջին հերթին այն տասնյակ հազարավոր ազնիվ պետական ծառայողների, կլինեն դրանք կրտսեր մասնագետ, թե վարչության պետ, թե աշխատակազմի ղեկավար կամ փոխնախարար, հա, նախարար, էական չի, որովհետև այսինքն այդ մարդկանց պահանջն է առաջին հերթին։ Միշտ դիմադրությունը ինչու կա, հիմնական խնդիրը հետևյալում է. նախկինում գործել է կոռուպցիոն սխեմաներ, այսինքն փողով հարց լուծելու հանրահայտ սխեման, ծանոթով հարց լուծելու հանրահայտ սխեման, հատկապես այսպես ասենք փողով հարց լուծելու սխեմայի մասին եմ ուզում խոսել, որը այսօր չկա։ Այսինքն մի զգալի հատված մարդիկ, որոնք որ բազմապատիկ անգամ ավելի լավ են ապրել այն ժամանակ, քան հիմա։ Բազմապատիկ անգամ ավելի լավ, այո, այդ մարդկանց կենսամակարդակը նվազել է, որովհետև ստացել են 1 դրամ աշխատավարձ, 10 դրամ կաշառք կամ ինչ որ այլ բան։ Եվ բնականաբար այս մարդիկ լուր կամ ոչ լուր դիմադրում են։ Դիմադրում են, որովհետև օրինակ պետք քաղաքացին մոտենում է, ասում է, այս թղթի վրա մի հատ կստորագրես, ես գնամ այն մյուս պատուհանի մոտ։ Նայում է, տեսնում է, որ այս դրությամբ գրված է, որ կարող է 3 օրում ստորագրել, ասում է 3 օր հետո կգաս։
Նու այդ 3 օրը ուրիշ բանի համար է դրված, մենք չենք կարող առանձին դեպքի համար այդ 3 օրը վերացնել։ Բայց այդ առանձին դեպքում տեսնում ես, որ 3 օրը դրած, սաբոտաժի է ենթարկվում համակարգը, քաղաքացին ասում է 3 օր հետո կգաս, որպեսզի քաղաքացուն վատություն անի, որպեսզի քաղաքացուն էլ տրամադրի իշխանությունների դեմ։ Սրանք պրոբլեմներ են, սրանք մասին մենք գիտենք։ Մենք գիտենք սրանց մասին, բայց պետք է փորձենք այս գործընթացները հերթականությամբ լուծել, եւ այստեղ ես նաեւ մեր քաղաքացիների ներողամտությունն եմ հայցում, ցելի քաղաքացիներ, այդպիսի դեպքեր այո կան, մենք գիտենք, ես ստանում եմ այդպիսի նամակներ, պետք է ժամանակի ընթացքում արագացնենք նաեւ այս process-ները եւ այո այդ խնդիրները լուծենք, որովհետեւ մեր երկիրը մեր երկրում ես կարծում եմ այն երկիրը, որ մենք երազում ենք կառուցել բոլորս միասին, հա, հատկապես այն մարդիկ, որոնք որ ուզում են լավ հայրենիք ունենալ, այդպիսի պրոբլեմներ չպետք է լինեն։ Ամփոփենք զրույցը հանրաքվեյով։ Քաղաքաշավը մեկնարկել է հանրաքվեի, բայց իրականում շատ դեպքերում մենք այնքան էլ ականատես չենք լինում այդ քաղաքաշավին, իմիջայլոց կառավարության իստի ժամանակ վարչապետը դժգոհություն հայտնեց, որ իր հանդիպումների ժամանակ քաղաքացիների հետ շատ դեպքերում տասնյակ քաղաքացիներ ուղղակի տեղյակ չեն, որ ապրիլի 5-ին տեղի է ունենալու հանրաքվեի օրն է, քվեարկություն է տեղի ունենալու։ Ձեզ չի մտահոգում, որ նման пассив գործելավոճը կարող է ինչ-որ կերպ նաև ազդել հանրաքվեի արդյունքի վրա։ Այս պահին այո, пассив ենք, եւ ես կարծում եմ, որ քարորիայի ավարտից հետո վաղ կավարտվի քարորիան, որը առաջին քեսին կամ երկրորդ քեսին, կարծում եմ առաջին քեսին, եւ արդեն պետք է բոլորս, հատկապես падգամավորները, ում առաջնային, այսպես ասենք, ֆունկցիաների մեջ է մտնում նաև ժողովրդի հետ հանդիպելը եւ ժողովրդի հետ զրույց ունենալը, իսկ դա մեր աշխատանքային պարտականությունն է, դա հանրակրվել լիներ չլիներ, մենք դա պետք է անենք կամ կարող ենք անել, մենք պետք է այդ ֆունկցիայով զբաղվենք եւ ժողովրդին ներկայացնենք, թե ինչու է պետք ապրիլի 5-ին գնալ հանրակրվեի եւ քվեարկել այո եւ փոխել եւ այն համանրական դատարանը, որ այսօր կա, եւ ունենալ այնպիսի համանրական դատարան, որը նշված է մեր համանդրության մեջ, այսինքն համանրական դատարանը համապատասխանեցնել մեր համանդրությանը։ Շատ բարի, շնորհակալ եմ ձեզ համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանն էր, կհանդիպենք։